Իրավապաշտպանների կողմից խոշտանգումները պատժելի դարձնելու համար Հայաստանի կառավարությունը գրեթե ոչինչ չի անում։ Իրավապաշտպանները այս մասին նահանգել են անգամ Ժնևում կայացած ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեի նոյեմբերյան նիստին։ Ներկային եղել նաև կառավարության ներկայացուցիչները։ Կողմնակի օբյեկտիվ դիտորդները գնահատեցին, որ մենք քաղաքացիական հասարակությունը ճշմարտացի է եւ Հայաստանի իշխանությունների ներկայացուցիչները չկարողացան բռնել քննությունը։ Նախորդ տարվա դեկտեմբերից կալանավորված պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանը ծանր հիվանդ է, սակայն բավարար բուժօգնություն չի ստանում։ 4000 դեղահավ ստանալուց հետո իր առողջական վիճակը ոչ միայն չի բարելավվել, ոչ միայն չի կայունացել, այլ ամեն օր գնալով վատանում է, ամեն օր։ Եթե սա չի խոշտանգումը, ապա խոշտանգումը ոնց է լինում։ Մեր աչքի առաջ Հանրապետությունում ճանաչված մեր պետության կայացման հարցում մեծ դեր խաղացած եւ այսօր չգիտեմ ինչու իշխանությունների համար ոչ պիտանի դարձած անձը այսպես դանդաղ սպանվում է։ Հայաստանում քաղաքացիները շատ հաճախ խոշտանգվում են խաղաղ հավաքների ժամանակ եւ բերման ենթարկվելուց հետո ոստիկանության բաժանմունքներում։ Աննախադեպ էին հատկապես ոստիկանական բռնությունները սասնածռերի գործողությունից հետո։ Հիմնական խնդիրը անպատիժելիության մթնոլորտն է, որովհետեւ ոստիկանությունը գործում է Հայաստանում ոչ թե օրենքով, այլ գործում է ցուցումով, իսկ ով որ ցուցում է տալիս նրանց, նաև չի կարող ցուցում տալ պատժողների, որ պատժեն։ Բացի այդ, արդեն օրինաչափություն է դարձել, երբ խոշտանգված անձը չի կարողանում վերականգնել խախտված իրավունքը։ Նույնիսկ երբ պետական մարմինը ճանաչում է իրավունքի խախտումը, դա դեռ բավարար չի, որպեսզի պաշտպանված լինի մարդու իրավունքը ամբողջանալու համար, պետք է նաև տրամադրվի արդարացի հատուցում։ Իրավապաշտպանների գնահատման պանպաժելիության մթնոլորտը հաղթահարելու համար անհրաժեշտ է ոչ թե նոր օրենքներ ընդունել, այլ եղածներնի կատարածել։